այս պանդեմիան իհարկե շատ օգնեց։ Եթե չվեցնեն իհարկե ֆինանսական եւ այդ համերգների բացակայության այդ դեպրեսիվ իրավիճակը, ապա ես կարող եմ ասեմ, որ վերջինի 15 տարվա ընթացքում ես առաջի անգամ իսկապես հանգստացա հոգեպես, որովհետեւ վերջի 10-15 տարվա ընթացքում, եթե նույնիսկ արձակուրդ ունենում եմ, ես գիտեի, որ ասենք թե օգոստոսին 2-3 շաբաթ արձակուրդ ունեմ եւ արձակուրդի առաջի օրվանից հաշվում էի օրերը, այսինքն չէի ուզում, որ վերջանար այդ արձակուրդը, բայց գիտեի, որ օրինակ օգոստոսի 23-ին արձակուրդս վերջանում է եւ երբ այդ մտքով ես հանգստանում, լիարժեք չես անջատում։ Իսկ 2000 անցյալ տարի, որ դու հանգստանում ես ու դու չգիտես, երբ քո արձակուրդը կվերջանա, դա մի այնպիսի խաղաղություն է քեզ տալիս, որ ես ուղղակի դա վայելում եի։ Թենիսի սկսեցի գնալ, չգիտեմ, վազքով զբաղվեցի, ճիշտ է, մեկ անգամ վազեցի, առաջի անգամ հենց 7 կիլոմետր վազեցի, հետո 3 օր չէ կարողամ քայլել, հասկացա, որ մի քիչ շատ կրկոտ մոտեցա այդ զբաղմունքին։ Հիշում եմ Կոմիտասից վազեցի ներքև օպերա, Կասկադի աստիճաններով վազեցի երկու անգամ միջա, էլի բարձացա իջա, ու հետո հա, հետո 3 օր չէ կարողամ գրեթե քայլել։ Ես համարում եմ, որ յուրաքանչյուր իրավիճակից պետք է օգուտ քաղել եւ ես անձամբ ինձ համար օգուտը քաղեցի այս պանդեմիայից եւ միչեւ մա քաղում եմ, որովհետեւ համերգներ իհարկե կան, բայց այն առաջվա ակտիվ գժոտ վազք չի։ Այո, վազելու ժամանակ լինում է, ցանկությունն էլ չկա, բայց ժամանակ կա։ Ֆուտբոլի ժամանակ կա, բայց ճիշտ ասած, դե երբ ժամանակ կար, մի քիչ պանդեմիա էր, ես ճիշտ ասած շատ զգուշ եմ վարվում։ Հա, հա, այնտեղ երբ 10-11 հատ, 12 հատ քրտնած մարդ իրար բախվում են եւ իրար վրա շնչում են, դա իհարկե նամանավանդ ես գիտակցելով, ոնց առնվազն այդ պանդեմիայի առաջի կեսի ընթացքում ոնց էին մեր երկրում վերաբերվում էլեմենտար սոցիալ դիստանցիաներին եւ էլեմենտար ինչ-որ պարզ նորմաներին զգուշության, դրա համար ես համոզված եմ, որ եթե 10 հոգով հավաքվենք, 10 հոգից մեկը գոնե հաստատ վարակիչ կլինի։ Դրա համար իմ վարպետությունս ավելացնում էի, լավացնում էի կոմպյուտերային FIFA-ի ֆուտբոլով եւ շատ լավ է վարժեցրեցի, ճիշտ ասած, շատ հպարտ եմ այդ նվաճումից, որ ապրիլի թե մայի ընթացքում ես մեկ շաբաթ աշխարհի 200 լավագույն խաղացողների շարքում էի։ Այդպես ստացվեց։ Իմացան դրա մասին։ Պրոֆեսիոնալ ֆուտբոլիստներ չէ, ճիշտ ասած, ինձ առաջարկում էին Հայաստանի ինչ-որ առաջնությունում FIFA-ի մասնակցել, բայց հետո չգիտեմ, չկայացավ։ Ես ճիշտ ասած թավջտակը չեմ ընտրել, ինձ ստիպել են։ Կամ դաշնամուր, կամ ջութա։ Չէ, ես ընտրում եի ֆուտբոլ։ Ինչպես յուրաքանչյուր նորմալ 6-7 տարեկան երեխա, ես չեմ հավատում, որ կա ադեկվատ երեխա այս աշխարհում, որը ֆուտբոլի կամ սպորտի կամ բակում խաղալու փոխարեն ընտրի ձանձրալի գամաներ նվագել 3 ժամ օրեկան։ Իսկ դա մեր իրականությունն է, 6-7, 8-9 տարեկանում դու չես նվագում Շոստակովիչի կոնցերտուն, նվագում ես ձանձրալի գամաներ, որը ոչ մի հետաքրքրություն, ոչ մի մեծի, այն իհարկե երեխայի համար չի ներկայացնում, բայց ես իհարկե շատ շնորհակալ եմ ինձ ծնողներին, որ իրանք զգացին տեսան պոտենցիալի մեջ եւ ուղակի իմաստով ստիպում էին ինձ պարապել, այսինքն ոչ մի ստիպում էին իմ հայրիկը
ես մի պահ եկա, երբ հասկացա, որ ինձ հետ այդպես ուժի եւ ստիպողական լեզուն ինձ հետ չի անցնում եւ ուղղակի պայմանավորեցինք, որ եթե 3 ժամ պարապեմ օրվա ընթացքում, երեկոյան կարող եմ ընկերներս հետ Բաքուն ֆուտբոլ խաղամ։ Եվ ես միշտ կատակում եմ, ասում եմ, որ իմ ֆուտբոլի սերը դեպի ֆուտբոլ ինձ դարձրեց ավջութակար, կարելի ասել։ Շատ ուրախ եմ, որովհետև ձեր ընկերների հետ էլի հանդիպել եք, դուք ուղղակի որպես ֆիլհարմոնիկի երաժիշտները Հարավակ Էդվարդ Թոփչյանը ընկերներ եք եւ ընկերություն եք ունեցել։ Ես ուզում եմ ծրագրի մասին, ինչու Շոստակովիչ, ով որոշեց եւ ինչպես որոշեց։ Ես առաջարկեցի Շոստակովիչը, առաջինը, որովհետև երբեք չեմ նվագել Հայաստանում, եւ երկրորդը, որովհետև ինձ թվում է, որ Շոստակովիչը շատ սիմվոլիկ է այս ամբողջ տարվանից հետո եւ այս իրավիճակում շատ սիմվոլիկ ստեղծագործություն է, որովհետև իմ կարծիքով բոլոր Թավջութակի կոնցերտներից Շոստակովիչի համար առաջին կոնցերտը ամենա խորը իմաստային լիցքավորություն ունի, որովհետև եթե հաշվի առնել երբ հադագրված, ինչ իրավիճակում, ինչ իրադարձություններից հետո, ինչի մասին մենք խոսանք, այդ կոնցերտը իհարկե ամենախորը եւ ամենադրամատիկ կոնցերտներից գոնե դրվելուց է։ Այո, այո, այո։ Դրա համար ես որոշեցի, որ ժամանակն է արդեն նվագել Շոստակովիչ Հայաստանում։ Համար Շոստակովիչը շատ հետաքրքիր մի կերպար է, մի մարդ, որը ամբողջ իր մարդկային ուժը ուղեց իր երաժշտությունը, որովհետև իր մարդկային ուղին իհարկե շատ մեծ հարցեր է առաջացնում իր ստորագրությունները իր կոլեգաների դեմ եւ իր կամքի, մի քիչ կարելի ասել կամքի թուլությունը կյանքում, ինքը ամբողջը արտահայտել է այդ ուժը, ներքին ուժը երաժշտության մեջ, եւ այս կոնցերտը իհարկե շատ վառ օրինակ է, որովհետեւ երբ 48 թվականին իր վրա ապալան նոր ալիքը սկսվեց եւ 53-ին մահացավ Ստալինը, եւ 57-ին, եթե չեմ սխալվում, թե 58-ին ՑԿ КПСՍ-ի սիեզդը, որ կար հայտնի, որտեղ Խրուշչովը Ստալինի կուլտը, Ստալինի այդ աստվածային ստատուսը քանդեց եւ ցույց տվեց, այո, նոր ճանապարհ, եւ ցույց տվեց, որ Ստալինը աստված չի եղել եւ այդպիսի կուլտ չի կարող լինել, եւ 59 թվականին դուրս է գալիս այս կոնցերտը, որի ֆինալում, վերջի մասում Շոստակովիչը ծաղրում է Ստալինին, որովհետև ինքը օգտագործում է Ստալինի սիրած վրացական ժողովրդական երգի «Գզերժտի բղա Սուլիկո», դրա թեման է օգտագործում, բայց շատ սարկաստիկ ձևով։ Դա իհարկե այնպիսի քայլերի է ինքը դիմել, որ եթե Ստալինը ողջ լիներ, Շոստակովիչը 1 ժամ հետո պրեմիերայից արդեն կլիներ ուղում Սիբիր։ Սրտիս շատ մոտ է սա, որովհետև դե առաջինը ես վայելում եմ մի Շոստակովիչ նվագելուց, որովհետև ես գիտակցում եմ, որ օրինակ Պրոկոֆիևի երաժշտությունը ժամանակի եւ գեոգրաֆիայի եւ իրավիճակի հետ ոչ մի կապ չունի, ինքը մուլտինացիոնալն է եւ հավերժ երաժշտություն է։ Շոստակովիչ երաժշտությունը շատ
քիպ կապ ունի իր կյանքի այդ ռեժիմի սովետի կյանքի հետ եւ ինձ թվում է որ Շոստակովիչի երաժշտությունը այդքան հավերժ չէ ինչքան Պրոկոֆևինը ոչ թե ավելի պակաս է այ ինձ թվում է իր կապը ժամանակի հետ կարող է մի 100-150 տարի հետո ազդեցություն տալ երաժշտության անկալման եւ կատարման վրա հիմա էլ ես շատ եմ լսում իմ ոչ միայն Թավջութակի ընդհանրապես Շոստակովիչի կատարումները իմ արտասահմանյան գոլեգաները որ նվագում են եւ ճիշտ ասած ցավով եմ հաճախ լսում որովհետեւ հասկանում եմ որ ընդհանրապես իրանք ոչինչ չեն հասկանում իրանք չեն հասկանում երբ այդ մարդը ապրել իրանք չեն հասկանում ինչ երկրում է ապրել ինչով է շրջապատված եղել երբ օրինակ չեն կարդացել հասկանում եք ես էլ չեմ ապրել 30-ականին 40-ականին 50-ականին մաքսիմում ես կարող եմ տատիկներից պապիկներից ինչ որ բան լսած ունեմ բայց ես ներշնչել եմ այդ դուխ այդ ինֆորմացիան ես նամակներ եմ կարդացել Շոստակովիչի Պրոկոֆևի ես չգիտեմ Մանդեշտամի բլոկի Եսենինի ստիխին ոնց բանաստեղծություններն եմ կարդացել հա Զոշինկա չգիտեմ պոեզիան հա այսինքն ես բախտավոր եմ այն տեսակետից որ ես մեծացել եմ այդ մթնոլորտում եւ ես գուցե ոչ թե 100%-ով բայց շատ մեծ տոկոսի քանակությամբ հասկանում եմ ինչի մասին ադագրած եւ օրինակ եթե խոսանք Շոստակովիչի մասին Շոստակովիչի Թավջութակի սոնատը որը ինձ համար ամենայն սիրածը սոնատն է գրված է 34 թվականին երբ ամենայն թեժ ռեպրեսիաները սկսվեցին 34-ից 37 երբ այդ մարդը այդ գրում էր ստեղծագործությունը եւ ինձ թվում է իր մտքում կար որ 10 վայրկյանից կարող են դուրս ծեցեն մարդիկ սև բաներով սև պլաշերով եւ ինքը կարող իրան մտերիմները կարող են երբեք չտեսնեն ինչպես եղավ Մերխոլդի եւ շատ իր ընկերների եւ գոլեգաների հետ եւ այդ մտնորդում գրած ստեղծագործությունը իսկապես հասկանալու եւ հասկանալու իմաստ այդ ստեղծագործության պետք է մի քիչ խորասուզվել այդ տարիների պատմության մեջ ինչպես նաեւ ուրիշ կոմպոզիտորներ Բեթհովենի Շումանի ցանկալի է իմանալ ինչ էր կատարվում այդ մարդու կյանքում այդ ժամանակաշրջանում դրամատուրգիայի տեսակետից առաջի մասը այդքան էլ դժվար չէ, որովհետև ինստումը շատերը փորձում են հորինել ինչ որ դրամատուրգիա այդ մասում։ Ինձ համար շատ դժվար դրամատուրգիա այդ մասում չկա, որովհետև ինչպես ասացի այդ մասը ցույց է տալիս տգեղությունը այն իրականության, որում Շոստակովիչը ապրում էր։ Եվ այդ տգեղությունը ինչ որ փորձել, ինչ որ այսպես ինչ որ բաներ հորինել, անիմաստ բան եմ ես տեսնում։ Երրորդ մասը կադենցիան եւ ֆինալը դա ուրիշ բան է, բայց առաջի մասում ես համարում եմ երաժշտների հիմնական նպատակ ամենակարևոր ուղղակի ցույց տալ այդ ռեժիմը, այդ պուլսը եւ այդ քաոսը, որը տիրում էր այդ կոմպոզիտորի հոգում։ Շնորհիվ Ռոստրոպովիչի Թավջութակները ունեն գրեթե բոլոր ամենակարևոր եւ ամենահանճարեղ գործերը 20-րդ դարի երկրորդ կեսի։ Դա Շոստակովիչի կոնցերտներն են, դա Բրիտենի բոլոր Թավջութակի ստեղծագործություններն են, Պրոկոֆևի սիմֆոնի կոնցերտը իհարկե, Միրզանի սոնատը, շատ գործեր, Լուտոսլավսկի, Պենդերեցկի, Շնիտկե, հա բոլոր այդ ստեղծագործությունները կամ ոգեշնչված են կամ ստիպված են գրվել Ռոստրոպովիչի այդ ստատուսի եւ իր մարդկային այդ դավկայի տակ
ինչքան ես ճամփորդել եմ, միշտ հարցրել են, ինչու են հայերը այդպեսի տաղանդավոր ազգ եւ այլն եւ այլն, եւ երաշխությունը այդպեսի խորն են զգում, եւ ես միշտ ասել եմ, որ մենք այն ազգն ենք, որ մեր ԴՆԿ-յում արդեն այդ ցավը կա, եւ մենք շատ ծանր պատմություն ենք անցել ազգովի, եւ այն փաստը, որ մեր այդ ցավը, այդ խորը ցավը, որը գուցե արդեն մի քիչ հանդարտվել էր, հիմա արտնացավ նոր ուժով, դա իհարկե ազդում է մեր երաժիշտների, մեր արվեստագետների եւ բոլորիս վրա, դա ազդում է, եւ երբ մենք խոսում ենք երաժշտության մասին, դա իհարկե մենք դա լսում ենք կատարումի մեջ, եւ ես ձեզ ճիշտն ասեմ, ես ապշել էի, երբ մենք առաջի անգամից նվագեցինք, առաջի անգամ փորձին երկրորդ մասը, ես կյանքումս այդպիսի երկրորդ մաս ոչ մի նվագախմբի հետ չեմ նվագել, որ ես ասելու բան չունեի, իրենք անում էին այն, ինչ իմ կարծիքով գրված է, այն ինչ պետք է արվի, եւ այն տրամադրությունն էին փոխանցում, հա, որը պետք է լինի այդ մասում, այս բոլոր իրադարձություններից հետո սա նոր նվագախումբ, նոր ավելի խորը եւ ավելի զգայուն նվագախումբ, եւ ես շատ հպարտ եւ ուրախացած էի, որ իրենց հետ նվագում եմ։